Սրտան ծվող չնել մեր լորվա ժողովրդին, ամբողջ գուգարած թեմի մեր հավատացյալ ժողովրդին, որտեղ այսօր գուգարած թեմը լորին պարգևեց արցախաշարին մի գեղեցիկ սքանչելի օր, այսօր ուխտի եկավ Սեփու Սրբազանը, գուգարած թեմի առաջնորդը, իր հոգևոր դասով, Սուբիրքոր Նարեկացի երգչախմբով, եկեղեցու խաչքավորով, և այսօր նոր հենց մատուցեցին իրենց ուխտի պատարակը, Վարագա Սուրբ Վարագա Խաչի տոներիթով, գոտեպնդելով, ոգևորելով, նաև նորոգելով մեր բոլորի հավատքը։ Եվ այս առումով ես ուզում եմ ողջունել այստեղից, Շուշի քաղաքից, ամենափրկիչ եկեղեցուց, մեր լորու իշխանությունը, մեր ժողովրդին, հոգևորականներին, մեծերին, աշխարհականներին, փոքրերին, բոլորին, բոլորին, և մաղթել, որպեսզի միշտ լինեք խաղության մեջ, միշտ լինեք անսասան, շատ արագ-արագ ամոքեք բոլոր այն վնասները և կորուստները, որ տեսակ թե պատերազմի հետևանքով, թե երկրաշարժի հետևանքով, և կարողանաք շեն ու խաղաղ ապրել, ամուր անաղարտ պահել մեր պապենական հավատքը, հայրենասիրությունը, և շենացնեք մեր առանձնատել շատ գեղեցիկ լորի աշխարհը, և ամուր պահել այն բազում սքանչելի սրբությունները, որոնք կան լորվա մարզի մեջ։ Աստված միշտ
ու միշտ ձեզ բոլորիդ օրհնյալ պահի։ Աստվածն է միորել մենք մեր երգչախմբով հոգևոր դասով առիթ ունենանք լինելու ուխտավորի կարգավիճակում լորվա մարզում։ Սպասենք նաև այդ օրվանը։ Եվ կենտրոնում եւս ու ճառագայթ լուսերը
հույս տարող է ահա այնտեղ է Սուրբ Նշանը։ Հարևան գյուղերն ու քաղաքները բանից և շրջակա գյուղերից ողջ հայությունը տեսնում է ճառագայթով այդ տաճարը։ Լուսե տաճար, ոչ քարաշեն։ Եվ այդ օրերի ամենայն հայոց աթոռնգոցը ներսեն երրորդ տայեցին, որ կոչվում են նաև ներսեն շնորհ կաթողիկոս։ Փոխվում է Սեբաստիա Սենեկերի թագավորի ժամանակ, հետո մի արիտով կրկին տեղափոխվում Վան, Սուրբ Նշան մանկում է տեղակայվում, նաև ավանդություն կա, որ Սուրբ Նշանի մասում կհետագայում Հայաստան է տեղափոխվել Տավուշի մարզում նոր վարագահ Վան քնելու, և այնտեղ է պահվել, մինչև ասում է, մինչև խորհրդային կարգերը պահված է եղել այնտեղ, և ապա անհայտություն և լռություն։ Այսին որը քաչ գիտեն, թե ինչ է նշանակում խաչով պատերազմ դուրս գալ, ապավինել, հավատալ ու հաղթել։ Այսօր մեր ողջ հայությունը քրիստոնյական այդ սրբազան ավանդությունները և կենցաղավարությունը աստիճանաբար կյանքից, կենցաղիցն է վերարժևորվում է, վերահաստատվում է, որով կոչվում է հայ քրիստոնյա, ազատվում նախորդ տարիներից այն փոշիներից, որ պատել էր մեր կյանքն ու կենցաղը, մեր հոգևոր աշխարհը, մեր միտքը, ազատվում է և վերստին մատրակրված արժեքների շուրջ համախմբում ենք մեր տեսակը պահելու, մեր հավատքը միշտ ու միշտ հայլեցնելու։ Սիրելի հավատացյալներ, սիրելի հայրենակիցներ, ուխտավորին մեկ խոսք են ասում, ուխտը կադար, և ես մեր տվրած կասի, որը հավասի պատարակը ամբողջության ուղեկցում է իր երկացությամբ, մեր ներհայրը, որ Սուրբ Գրիգորն Արեգացի եկեղեցու հովիվն է, պատարակիչն է, մեր սարգավակները, մեր խաչքավորն է այստեղ, Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու, ուխտավորին վայել կեցվածքով մեզ են գերակցում և իր աջակցությունն է ցուցաբերում մեր ամբողջ այդ կեցության ընթացքում։ Ուրախ եմ, որ շուշվա մեր ժողովուրդն է, մեր արցախցիներն է, այս հանության իրային, խաչի տոնին մեզ են աղոթում են։ Աղոթում են ետ աղոթը շաղախելով մեր աղոթի հետ, մեկ բան ենք խնդրում բարձրալից, ով ձեր Աստված, ուժ ու կարողություն, որ և Հայաստան, և Արցախ, և Սկյուռ, ողջ հայությունը միշտ համուր ու միասնական լինի։ Եվ խաչի զորությամբ շարունակենք մեր արդար հաստ ու դադաստանը կերտել, հասնել այն խաղաղ հանգրվանին, որի համար պայքարում է այսօր ողջ հայությունը, հոգով թե մտքով, որ մեկը ճիշտ քաղաղությունը հաստատվի Արցախ աշխարհում, և առավել զորանա մեր ժողովուրդը, մեր բանակը և մեր հոգևոր կյանքը։ Սիրելի սրբազան եղբայր, երախտապարտ եմ ձեր այդ ջեր եղբայրական խոսքերի համար և ընդունելության համար։ Գիտենք, որ պատերազմյան թեժ օրերին ինչպիսի դառը օրեր ապրեց ողջ
արտաք աշխարհը։ Թե ինչպես փութալով օգնության հասնում արտաքի, թե Հայաստանից, թե Սուրբից, թե բարի կամքիներ ողջ մարդության կողմից։ Սակայն այլ է այն մարդկանց վիճակը, որ իրենք տոգացել են ողջ պատերազմի ընթացքում։ Սիրելի բարեկամներ, մենք գտնվում ենք Ղարաբաղում, մեր Արցախում, Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղի մոտակայքում։ Իմ զրուցակիցն է Հաթերք գյուղի բնակիչ Ռազմիկ Իսկանդարյանը։ Ռազմիկ հայրիկ, կուզենք ձեր տպավորությունների մասին կիսվեիք մեր ծրագրին։ Ուրեմն այսպես, ես պատերազմի ժամանակ իհարկե մասնակցել եմ, իմ երեխաները նույնպես մասնակցել են պատերազմին, մենք կարողացանք հաղթել մեր այսպիսի դժվարին, այսպիսի դժվար պայմաններում պատերազմը հաղթել, և հիմա վերադարձել ենք մեր հարազատ գյուղը, ապրում ենք մեր գյուղում, կառուցում ենք մեր տները, աշխատում ենք գյուղի մեր հողի վրա, և միշտ էլ ուզում ենք, որպեսզի մեր հարազատ գյուղը մնա որպես Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղ, և բոլորս էլ ցանկանում ենք, որպեսզի վերադառնալ մեր գյուղը։ Հիմա իմ տղաները բոլորն էլ վերադարձած և աշխատում են, և ծառայում են, և ուզում են, որպեսզի գյուղը լինի հարազատ, և բոլորին էլ կանչում ենք, որպեսզի վերադառնան մեր գյուղը։ Մենք բոլորս գիտենք, որ այստեղ շատ դաժան մարտեր են տեղի ունեցել, որ գյուղը ձեռքից ձեռքի անցել, երկար ժամանակ մնացել է թուրքերի ձեռքին։ Ինչ կարծիքի եք, այսօր կա հետադարձ շարժում վերադարձ դեպի հարազատ վայրերը, հարազատ օջախները։ Խնդրեմ մի երկու խոսք դրա մասին։ Գյուղը, որ գտնվում էր թշնամիների ձեռքին, թուրքերի ձեռքին իհարկե, այդ ժամանակ գյուղացիները սաղնել, հեռացել էին գյուղից, բայց պատերազմի ժամանակ սաղնել հետ դարձան, եկան, կռվեցին։ Ես կարող ասեմ իմ տղա Վահրամ Սկանդարյանի մասին, որը 3 անգամ վիրավորվեց հենց Սարսյանգի ազատագրման ժամանակ, Սարսյան գեսի մոտ, որ նա գիշերները մնաց վիրավորված անտառում 3 հոգվով։ Նրանից հետո մեր տղաները կարողացան գտնել անտառում ընկած վիրավորներին և հետ վերադարձել, բերել գյուղ։ Հիմա գյուղը աշխուժ է, հիմա գյուղը բոլոր գյուղացիները համարյա թե կարելի ասել հետ են դարձնում, ստաղնել ուզում են, որպեսզի հետ դառնան մեր գյուղը ազատ և իրենց կյանքը ապրելու, իրենց հողը մշակելու, իրենցները ճիշտ է, դժվարություններ դեռ շատ կան, մարդիկ դեռ չեն կարողանում իրենց համար ազատ, իհարկե ասել, ազատ աշխատել, ազատ լինել, բայց կվերադառնան, սաղնել կգան և իրենց աշխատանքը կտանեն այստեղ։ Ռազմիկ հայրիկ, ես կուզեի դուք պատմեիք որևէ հիշարժան դեպք այդ պատերազմի, այդ դժվարին պայմանների, նախքան պատերազմը, պատերազմի ընթացքում։ Ես կարող եմ ասեմ մի դեպք առանձնապես, որ ինձ հետ է կատարվել, ինձ հետ է եղել սա, ուրեմն ես եկել էի մեքենայով ստեղ ճախ տանելու համար, ստեղ մեզ շրջապատեցին թուրքական օմանականները, որպեսզի տանեն իրենց շտաբը, այդ միևնույն ժամանակ ստեղ բռնկվեց ահագին կարելի ասել ինչ-որ պատերազմի նման մի բան, և ահա այդ ժամանակ էլ մեր գյուղացիները իմանալով, որ մեքենան և մեքենայի մեջ գտնում էինք 4-5 հոգի, ձերբակալվել են գյուղից 3 կիլոմետր հեռավորության վրա, և սաղ գյուղացիները եկան և կարողացան և ինձ և մեքենան ազատել թուրքական օմականներից, որտեղ էին գտնում նաև ռուսական առաշվա, իհարկե կարելի է ասել, բանակի սպաները, որոնք ստիպում էին ինձ տանել դեպի թուրքական շտաբը, և մեր գյուղացիների շնորհքով և մենք մեր ուժերով կարողացանք ազատվել դրանից։ Իսկ մի դեպք էլ կարող եմ ասել, որ այն ժամանակ թուրքերը, որ մտել էին մեր գյուղը, մեր գյուղացիները համախմբվեցին և կարողացան ռուսական բանակը, այն ժամանակվա իհարկե 4-րդ բանակը, որ մտել էր գյուղը պասպորտ ստուգելու համար, և այդ միևնույն ժամանակ մեր գյուղացիների համակարգով ամբողջ գյուղը հավաքվեց և կարողացավ
ռուսական բանակից վերցնել մինչև 40 զինվոր գերի վերցրեցին եւ կարողացանք մենք հաղթել այդ միևնույն ժամանակ դեր չպատերազմը սկսված եւ կարողացանք նրանց գերի վերցնել նրանից հետո եկան սաղ պաշտոնյա մարդիկ որպեսզի ազատեն եւ մենք նրանցից պահանջեցինք մեր գերիներին եւ կարողացանք այդ ժամանակ էլ փոխանակում կատարել հիմա իհարկե բոլոր դեպքերում կարելի է ասել որ խաղաղ է բայց ելի միևնույն ժամանակ մեր հարևան կարելի է ասած հարևան պետության այսինքն ադրբեջանցիները որը միևնույն ժամանակ եւ մինչեւ հիմա էլ նրանք ձգտում են որպեսզի Ղարաբաղցիներին տապալել կարելի է ասել շրջապատել ստիպել որպեսզի նրանք հեռանան գյուղերից չաշխատեն ոչ մի բան չլինի բայց Ղարաբաղցիները դրան չեն ենթարկվել ստիպված գիտեն Ղարաբաղցիները որ նրանց հետևում գտնում է մայր Հայաստանը որը կարող է անպայման էլ պետք է պաշտպանի Ղարաբաղցիներին որպեսզի միանանք միևնույն պետություն Ղարաբաղ Հայաստան դա մի պետություն է մի կառավարություն է մի ղեկավարություն է որը պիտի լինի միասնական մենք հայերս պիտի լինենք միասնական միասին Շնորհակալություն ձեր լավատեսությունը նաև փոխանցվում է մեզ բոլորիս սիրելի բարեկամներ ցանկանք որ մեր հայ ժողովրդի մեջ շատ եւ շատ զավակներ շատ եւ շատ մարդիկ գտնվեն մեր սիրելի Ռազմիկ Իսխանդարյանի նման ովքեր որ կարճած են իրենց հողին, ովքեր որ սրտով, կրծքով, հոգով, ամբողջ կյանքով պատրաստ են պաշտպանելու մեր մայր հողը, մեր մայրենին։ Check.
կրունկ կանչեր, քանի կարուն է, աշնան կերտաս երգի, յարիս բարև է, Kırung can, kırung can, areve. Kırung can, kırung can, areve. Ah yaris bareve. Areve, ah yaris bareve. Kanche gerung, kanche, kani garune, ashnan kertas yergi, yaris bareve, kerung can, Areve, kırung can, kırung can, areve, ah yaris bareve.